չի ավարտվելու այդ շարքը, եւ մենք պետք է ժողովրդին զեկուցենք, թե ինչ ենք վերադարձրել։ Եւ ուզում եմ նաեւ ընդգծել, այս վերջերս ես իմ էջում դրել էի 2010 թվականի արտադրության ապօրինի ձեռք բերված որպես ապօրինի գույք Range Rover-ի վերադարձ, եւ էլի ընդդիմադիրները սրանով էլի ժողովրդին խաբում են, ոչ, դա հենց նրա ապացույցն է, որ հատիկ առ հատիկը, բառիս բուն իմաստով հատիկ առ հատիկ է։ Եթե տենց ձեզ դուր չի գալիս, ուրեմն Range Rover առ Range Rover ենք վերադարձնելու, Brabus առ Brabus, Yashik առ Yashik։ Բայց